Ողջույն բոլորին, ես Շողիկն եմ եւ դու դիտում ես Շոկ բլոգը, անպայման բաժանորդագրվիր ալիքին, սեղմիր զանգակը, որպեսզի բաց չթողնես իմ հետագա հաղորդումները, ինչպես նաեւ միացիր իմ Instagram-յան էջին, որտեղ ես տեղադրում եմ նկարներ եւ ռիլեր իմ անձնական կյանքից։ Instagram-յան էջիս անունը նույնն է, ինչ որ YouTube-յան էջին ես։ Դե ինչ տարօրինակ կոնֆետներ Ամերիկայից սպասում եք այս վիդեոին։ Դե, մաս 6 Նշեմ, որ այս կոնֆետները հատուկ ինձ համար բերել են Ամերիկայից ու գրեթե բոլորը ինձ համար նորություն են Նամանավանդ սա, որը ես կթողնեմ ամենավերջում իսկ մնացածը կընտրեմ փակ աչքերով, ինչպես եւ միշտ Դե ինչ, սկսեցինք Goobers, տուփի վրա նշված է, որ կատնային շոկոլադով է եւ գետնանուշով Նշեմ, որ ես շատ եմ սիրում կատնային շոկոլադ, երևի շոկոլադների մեջ իմ ամենասիրելի տարբերակն է Դրանից հետո գալիս է դառը, նոր գալիս է սպիտակ շոկոլադը Իսկ դուք որ շոկոլադ եք սիրում, գրեք մեկնաբանություններում Հոտը լավն է Դե ինչ Բավականին լավ շոկոլադ է վրան Իհարկե ես կցանկանայի, որ շոկոլադը ավելի շատ լիներ եւ գետնանուշը ավելի քիչ, բայց այսպես էլ է շատ համեղ Չեմ կարողանում կանգնել, ուզում եմ անդադ ուտել, որովհետեւ իսկապես համեղ է Լավ, տեղ պահեմ մնացած կոնֆետների համար 10 բալանոց համակարգից այս կոնֆետին կնշանակեմ 8 բավական բարձր գնահատական, այդպես չէ Կոնֆետների մեջ կար նաև այսպիսի գեղեցիկ հուշանվեր, բրիլոկ, հայերեն կախազար չէ Չգիտեմ ինչպես է կոչվում, գրեք մեկնաբանություններում ինչպես է բրիլոկը հայերեն Ուրեմն վրան գրված է Լոս Անջելես, շատ գեղեցիկ է, կկախեմ բանալիներիցս ու իդեպ գինը բավականին բարձր է, գրեթե $7, 6.99 Շատ գեղեցիկ է, շատ դուրս եկավ Մաստակ, մի հատ էլ կար դրանից Իհարկե հիմա չեմ փորձի, բայց ինձ մոտ հիշողություններն արթնացան, երբ ես փոքր էի, հիշում եմ, պարզ, երբ որ մեր Ամերիկայի բարեկամները կամ արտասահմանի բարեկամներն ուզում էին գալ, կամ ինչ-որ նվերներ ուղարկել, մենք ծամոն էինք ուզում ու ծամոնը միշտ քչություն էր անում, նոստալժի հիշողությունների գիրկն ընկա։ Հաջորդը Hershey's շոկոլադե սալիկ է, որը ցավոք սրտի ամբողջությամբ տեղ չի հասել, ճանապարհին կոտրվել է, բայց դա հաստատ համի վրա չի ազդել, այն սպիտակ է, մեջը օրեոյի նման պեչենի կտորներ են, բայց օրեո չի վրան գրված, չգիտեմ, սրանցից երևի Հայաստանում վաճառում են, տեսել եք, որևէ խանութում վաճառեն կոնկրետ այս Hershey's-ը, եթե տեսել եք, ապա գրեք մեկնաբանություններում, իսկ հիմա դեպ մկրատել եմ բերել, որ հանկարծ ձեռքով չկարողանամ բացել, օգտվեմ մկրատից տեսեք Ոյ ինչքան շատ է պեչենիները Հոտը բավականին անուշ է Հիմա կգծեմ Շատ համով է, արտակարգ համով է Ավելի համեղ է, քան այն առաջինը, այն Goobers-ը, կապույտ տուփով Որ չեմ կարողանում կանգնել անկեղծ շատ համեղ է Եթե հանդիպեք, այս տուփով նայեք Այսպես screenshot արեք, ձեր մոտ պահեք
Ինչպես միշտ սխալ եմ պահել, տեսակ, չէ։ Տես screenshot արեք, պահեք։ Եթե հանդիպեք, անպայման գնեք ու փորձեք, արտակարգ համեղա, ու գիտեք ամենահավես պահը որն է, որ այս հետևի սև պեչենիները խրթխրթում են ատամի տակ ու վերջնա։ Նա, այդ պահեմ հետո անպայման թեյով կխմեմ, թեյով կուտեմ, թեյը կխմեմ, շոկոլադը կուտեմ։ Երևի Իզիս դժվար է 10 գնահատականը ստանալը, բայց 10-ից 10, 10-ից 10, որովհետև շատ համեղ է, մինչև հիմա բերանից մեջ այդ համեղ կատնային շոկոլադն է, որ սենց հալվում է, ու այդ հատիկներն են, որ խրթխրթում են ատամի տակ։ Սա արդեն ֆորմայից գիտեմ ինչ է։ Cheddar cheese Cheddar պանիր է, ինչպես հասկացաք, եթե անկեղծ լինեմ, cheddar պանիր այդքան էլ չեմ սիրում, շողիկի ամենասիրելի պանիրը կզարմանաք, բայց ոչխարի պանիրն է, կա ինչ-որ մեկը իմ հետևորդներից ով էլի ոչխարի պանիր այդքան շատ է սիրում, ինչքան ես գրեք մեկնաբանություններում, բայց անպայման կփորձենք հիմա միասին։ Ճիշտ քաղցրից հետո ընդհանրապես չեմ ուզում պանիր փորձել, բայց Надо, Федя, надо. Գիտեք ինչի հոտ է գալիս, պանրային չիպսի, ոնց որ չիպս լինի, չեք պատկերացնի, երևի ապխտած է։ Լավն է։ Ես ավելի վատ համ էի պատկերացնում, եթե անկեղծ լինեմ, այդ յուղոտ, պանիրա, համեղա, կպահեմ, սա կքերեմ պաստայի վրա, կհալվի ու շատ համեղ կլինի։ Նատ վերջին կտարնանեմ։ Շատ չեմ ուզում ուտել, որովհետև քաղցրի վրից պատկերացնում եք, չէ, պանիրը ինչ ազդեցություն կարող է թողնել։ Հոտ է լավն է։ Գնահատական դե քաղցր չի, բայց 7, 10-ից 7։ Մեծ փաթեթ է, ես արդեն գուշակում եմ ինչ է սա։ Նախորդ տարօրինակ կոնֆետների վիդեոներից արդեն գիտեք, որ ես M&M շատ եմ սիրում, բայց ես կանաչը կարծեմ չեմ փորձել, տեսնես նույնն է, չնայած չէ, վրան գրած է mint, այսինքն անանուխի համ ունի, շատ հետաքրքիր է։ Հիմա միասին կփորձենք։ Եթե իհարկե կարողանամ տեսեք, ավելի մեծ են, քան սովորական M&M-ները, M&M's, մեկնաբանություններում կգրեն, M&M չի, M&M's-ը, այո, M&M's-ները, սպիտակ, կարմիր և կանաչ։ Տեսեք, բավականին մեծ են։ Երևի սովորական M&M's-ների կրկնակի չափը։ Հիմա կփորձենք սպիտակը։ Լավն է, ինձ թարմացնող է, շնչառությունդ բացի, այդքան ուժեղ չի անանուխի համը, բայց կացվում է, ասենց կթովը գալիս, գիտեք ինչ հիշեցի, այսօր հիշողությունների օրա, իմ մանկության տարիների, երևի հիմա էլ եմ վաճառում, այսին շուշա կոնֆետներ կային, անանուխի, որ ուտում էր, ոնց որ քթովը ծուխ դուրս գար, դրանց նման ուժեղ չի, բայց հիշողություն բերեց այդ կոնֆետները, կանաչը, բոլորը նույնն են, ոնց հասկացա, համային տարբերություն չկա, բոլորը անանուխի են, լավն է, այս անգամվա կոնֆետները ոնց որ հատուկ
Իմ ճաշակով ընտրած լինեն։ Այդպես էլ կա։ 10 բալանոց համակարգից 8 Reese's Pieces peanut butter candy in a crunchy shell ոնց հասկացա M&M's-ի նման կոնֆետ է, բայց մեջը գետնանուշի կարակ, ամերիկացիները շատ են սիրում գետնանուշի կարակ, ինչպես հասկացել եք, չգիտեմ, կհավանեմ, թե չէ, որովհետև արդեն պատկերացնում եմ այն լինելու է միաժամանակ աղի և միաժամանակ քաղցր, ինչ եք կարծում, գրեք մեկնաբանություններում, կհավանեմ, թե ոչ Դեպ ինձ շատ է դուր գալիս փաթեթավորումը, գույները և ոչ միայն դա, այն որ այստեղ գրած է կալորիաների քանակը, թե օրինակ քանի հատիկ մեջը կա, չգիտեմ, ամեն ինչը ասես մանրամասն ցուցակով ներկայացված է, ինձ այդ շատ է դուր գալիս, ինչ, ինչպես միշտ, Այսա իսկական M&M's-ի չափով է, ինչպես և նշել էի, տեսեք դեղին, շագանակագույն և նարնջագույն, եկեք նարնջագույնը փորձեմ, Այն տեսակ չգիտեմ, ինձ դուր կգա, թե չէ ես աղի ինչ-որ բան եմ սպասում հիմա, բայց չէի ուզի, որ աղի լիներ, բայց գիտեմ, որ աղի է, անկերպ հետաձգում եմ էդ բան Չէ, այդքան աղի չի, վաբշա աղի չի լավն է Գիտեք ինչի անման, ինչ հիշողություններ եկան էլի, երբ որ նոր տարվան մայրիկս բովում էր գետնանուշը ու այդ հոտը տարածվում էր ամբողջ տնով մեկ ու մենք մաքրում էինք գետնանուշի վրայի այդ կեղևը, այսօր նոստալժիա լրիվ ինձ մոտ, հա գետնանուշի համը պարզ զգացվում է, բայց շատ համեղ է իրականում համեղ է, բայց գիտակցում եմ նաև, որ այն շատ կալորիական է ու չեմ ուզի շատ ուտել, բայց մի երկու հատ էլ հեսա կփորձեմ Դեմ Իհարկե, ես M&M ավելի շատ եմ սիրում Ինչ կգնահատեմ 7-10-ից Ամենաշատը այս կոնֆետից էի վախենում, Snowballs, իսկ թվում է այս կոնֆետից հետո ես անատամ եմ մնալու, որովհետև շատ պինդ են, անգամ ձեռքով փորձել եմ սեղմել, տուփից ու չի ստացվել ինձ մոտ։ Տեսեք ինչքան ամուր չեմ կարող եմ, անկեղծնեք, ոչ մի ձև, հիմա իմ ամբողջ ուժը ներ եմ դնում, ոչ մի ձև հնարավոր չի սեղմել և կոտրել սա, շատ վախենալու է դա։ Իդեպ նման է իսկական ձնագնդին, բայց այս ձնագնդով միայն կարող ես աչք հանել և ոչ ավելին, դե ինչ աղոթեք ինձ համար, իսկ ես կփորձեմ հիմա սա։ Չեք հավատա։ Հենց դրեցի բերանից մեջ հալվեց մի անգամից, աստվածի, անհնար է։ Երկար է ծամելու պրոձեսը։ Հիմա փորձեմ նկարագրել ինչա սա։ Նախ ասեմ, որ իսկապես հենց դրեցի բերանից մեջ ինքը մի անգամից հալվեց, բայց դուք տեսաք ես ինչ ուժգնությամբ էի փորձում։ Ահա, մի հատ էլ ձեր աչքի առաջ ես մեկը ճաքացեք։ Նայեք, երկու ձեռքով, նայեք, չեմ կարողանում։ Ոչ մի ձև, բայց դրեցի բերանից մի անգամից հալվեց։
Իսկ ինչու չեմ ուզում փորձել երկրորդը, հիմա կբացատրեմ։ Գիտեք ինչի է նման այս կոմպետը, ոնց որ ջեմո կոմպետ լիներ, այն որ խանութներում վաճառվում են, որ ուտում ես, այդ ջեմը կպնում է ատամների, դու երկար ժամանակ փորձում ես այս լեզվով այդ ջեմը մաքրել ատամներից, այդպիսի տպավորություն էր, վատը չէ, բայց երկրորդը փորձելու տեսեք ցանկություն չառաջացավ, ի տարբերություն այն սպիտակ շոկոլադի։ Կգնահատեմ 5 միավոր 10-ից, այսօր շատ առատաձեռն եմ, տեսակ, 5 10-ից։ Բատոն չիկ եմ, ինչպես հասկացաք։ Կոչվում է Butterfinger, կարծեմ այս բատոնչիկներից ես Հայաստանում սուպերմարկետներից մեկում տեսել եմ, եթե չեմ սխալվում, չեմ հիշի թե կոնկրետ որտեղ, եթե դուք տեսել եք խանութներում Հայաստանում կոնկրետ, գրեք խնդրում եմ մեկնաբանություններում, բայց նենց տպավորություն է, որ ինձ այս բատոնչիկները ծանոթ են։ Հիմա միասին կփորձենք, գրված է, որ էլի գետնանուշի կարագ է մեջը, անցած գետնանուշով կոնֆետից հետո չեմ կարծում, որ այն աղի կլինի, հիմա միասին փորձենք։ Հալվել է մի քիչ։ Հոտը ոնց որ քաղցրավենիքի հոտ չլինի, ինչ որ վառված բանի հոտ լինի։ Բավականին պինդ էր։ Ու աղի։ Բայց դուրս եկավ։ Հետաքրքիր համադրություն քաղցրի, աղի, հետաքրքիր էր։ Եթե փորձել եք գրեք, արդյոք հավանում եք այս բատոնչիկները, ինձ դուր եկավ, զարմացած եմ։ Ես չեմ սիրում, երբ որ քաղցր, աղի, կծու, թթու սա խառնում են իրար, կամ քաղցր, կամ աղի, կամ կծու, կամ թթու, բայց այս հետաքրքիր համադրություն էր, այնքան հետաքրքիր, որ ես կգնահատեմ 10-ից 7 միավոր բավականին բարձր լավներ։ Ես արդեն մոտավոր գիտեմ, ինչ կա մեջը, շոշափելով ընտրում եմ։ Եվս մեկ բատոնչիկ, էլի գետնանուշով ու հուսով եմ, որ այս մեկն էլ ինձ այդպես անակնկալի կբերի, լավ առումով իհարկե։ Սա նույնպես հալվել է։ Տեսեք։ Սա ավելի քիչ աղի էր ինձ համար, քան նախորդը։ Գիտեք, այնպիսի տպավորություն է, որ իրանք շատ նման են, բայց միաժամանակ տարբեր են։ Հիմնական տարբերությունն էր, որ Butterfinger-ը ավելի պինդ էր, իսկ սա ավելի փափուկ է։ Butterfinger-ը ավելի մի փոքր ավելի աղի էր, իսկ այս Reese's-ը այդքան էլ աղի չէր։ Հետաքրքիր էր։ Ես այս վիդեոից հետո սիրեցի գետնանուշի կարագը, պատկերացնում եք։ Սկսեցի հասկանալ ամերիկացիներին, թե ինչու են նրանք այդքան շատ սիրում peanut butter։ Հոտը իդեպ սրա ավելի լավն է, քան Butterfinger-ին է։ Սրա շոկոլադը, բայց ավելի լավն է վրայի շոկոլադը, որով ծածկված է։ Սա էլի 7 միավոր, կեք 7 նշանակենք։ Ոչ մի ամերիկյան տարօրինակ կոնֆետների տեսանյութ չի անցնում առանց թթու կոնֆետների։ Կոչվում է Sour Punch։
Բայց ինձ թվում է, որ այս կոնֆետը այդքան էլ թթու չի լինելու։ Այն ունի 3 համ, ելակ, կանաչ խնձոր եւ կապույտ մալինա։ Կապույտ մալինա բնության մեջ գոյություն ունի։ Առաջին անգամ եմ լսում ու Հայաստանում ընդհանրապես կապույտ մալինա չեմ տեսել, եթե տեսել եք, խնդրում եմ գրեք մեկնաբանություններում ու նշեք, որտեղից կարող են գնել կապույտ մալինա։ Հիմա միասին կփորձենք այդ 3 տարբերակներ ու կհասկանանք, արդյոք կապույտ մալինան տարբերվում է սովորական մալինայից։ Հա, էլի կապույտ մալինա է վրան նկարած, բայց ես կապույտ մալինա չեմ տեսել։ Դեսեք, մեջը այսպիսի մակարոններ են, մեջը ծակա։ Տադամ։ Եկեք սկսենք ելակից։ Տեսնում եք, որ դեմքիս արտահայտությունը ընդհանրապես չփոխվեց։ Հա, թեթև թթու էր, ոնց որ մամայի սարքած թթու լավաշից էր։ Բայց որ ասեմ թթու էր, կարող է ելակին է այդքան թթու չէր, օրինակ խնձորը ավելի թթու լինի։ Այս կանաչ խնձորը ավելի քաղցր էր, քան ելակը։ Կապույտ մալինա։ Հիմա միասին կփորձենք, ամենաշատը սա էի ուզում փորձել։ Այդ դրա համար չեմ սիրում այս ժելեանման կոնֆետները, որ կպնում են սաղ ատամների։ Ոչինչով չի տարբերվում սովորական մալինայից։ Ես թվում է ուղղակի ներկել են այդ բանը ու դրել են անունը կապույտ մալինա, չգիտեմ։ Իդեպ արտահայտիչ հոտ չունեն, այդ ինձ թվում է լավ է այս կոնֆետների դեպքում։ Բայց էլ չեմ ուզում ուտեմ սրանցից։ Ես ավելի թթու բան էի ուզում։ Ես գիտեմ, որ ավելի թթու բան մեզ սպասվում է հաջորդի, իդեպ ինչ գնահատենք, սա երևի 5, 10-ից 5, որովհետև տաքսի է։ Կարող եք ձայնից գուշակել, թե ինչ է սա։ Տիկ-տակ, շատ եմ սիրում տիկ-տակ, նամանավան նարնջի համով, իսկ սա բալի համով է, դեռ չեմ փորձել, ինչպես տեսնում եք, տուփը բավականին մեծ է։ Հոտ անուշ, գույնը չգիտես ինչու մուգ կանաչ, դեղահաբի է նման։ Վատը չէ, եթե անկեղծ լինենք։ Վատը չէ, բայց նարնջի տիկ-տակից մեկը չի հասնի։ Խանութում եթե տեսնեի, ու չէի գնի, որովհետև նարնջինը համեղ ավելի ու նարնջի բույրը համ ավելի արտահայտիչ է։ Գիտեմ, որ արհեստական եմ իհարկե, բայց եթե գնելու լինեի բալը թե նարինջը միանշանակ նարինջը, բայց փորձել իհարկե կարելի էր 10 բալանոց համակարգից 7 երևի, վատ չէր իրականում։ Ուղղակի երբ որ սիրածը ունես էլ սա իհարկե դեն չեմ նետի։ Նախավերջին կոնֆետը, ավելի ճիշտ այն հեղուկի տեսքով է։ Եթե անկեղծ լինենք, ես մի փոքր վախենում եմ սրանից։ Ինչու հիմա կասեմ ինչ, ես փոքր շրիֆտով, փոքր տառերով գրած է
4 տարեկանից բարձր, այնքան փոքր է գրած, որ դժվարանում ես կարդաս, այն էլի երկու համ ունի, երկու մասից է բաղկացած, ինչպես տեսնում եք, այս կողմում ձմերուկի, այս կողմում էլի կապույտ մալինայի համ ունի։ Հիմա միասին կփորձենք, այս մեկը ինձ թվում է լավ թթույա լինելու, շատ թթույա լինելու, բայց Շուղիկ ջան, գնա հատուկ կուրսերի էլի ասա տուփ բացելու։ Դա, ինչպես տեսնում եք, էլի երկու մասից է բաղկացած։ Բան չհասկացա։ Հիմա այս ոնց են օգտագործում։ Ես կուզեի առանձին մի հատ փորձեի։ Օй Դու էր մի քիչ աչքս դեմքս ծռվեց, ես կազի Զա մալինան էր, ուղղակի այնքան թթու էր, որ համը միայն այդ վառող թթվությունն ես զգում, դոյ աչքերս ջուր լցվեց։ Եկեք ձմերուկն էլ փորձենք, սենց փակում եմ այս մեկը։ Հո-հո Հա, այս մեկը թթու էր, իսկապես թթու էր։ Հիմա երկուսը միասին աղոթեք ինձ համար։ Գիտեք ինչ հիշեցի, որ մասկա կինոյի մեջ մասկան դնում է Ջիմ Քերին ու դեմքը սենց սկսում է ծամածրվել, փոփոխվել, իմ դեմքն էր այդ պահին երևի, օй, բավականին թթու էր, սա եթե անկեղծ գնահատելու լինեմ, վրան ամեն ինչ գրված է, ու իրականում գրվածը համապատասխանում է իրականությանը, հա թթու է, համապատասխանում է, հիմա ցածր գնահատել չեմ կարող, բարձրել գնահատել չեմ կարող, չգիտեմ ինչ գնահատեմ։ Եկեք այս մեկի գնահատականը իմ ռեակցիայով դուք ինքներդ դրեք մեկնաբանություններում, ես ձեզ վստահում եմ ու կկարդամ, տեսնեմ իմ մտքի գնահատականին արդյոք համապատասխանում է ձեր գնահատականը, հետաքրքիր էր, սա կարելի է հյուրասիրել ուրիշներին, ում վրա մուրում եմ։ Եվ ահա ամենավերջինը, այն ինչին ես ամենաշատն էի սպասում։ Մի հատ նայեք, տեսեք, թե ինչ քյութ է։ Ձեզ 1 րոպե ժամանակ եմ տալիս մեկնաբանություններում գրելու, թե ինչ է սա։ Հիմա պատկերացնում եմ ձեր մեկնաբանությունները։ Մի հատ նայեք։ Իրականում սա միրգ է, որը պատկանում է լոբազգիների ընտանիքին, այն կոչվում է, գրեցիք վերջացրիք, չէ, արդեն կարող եմ ասել, այն կոչվում է հնդկարմավ, հնդկական արմավ, պատկերացրիք, հնդկարմավ, այնպես որ կարող եք չվախենալ ինձ համար, սա չէ, սա միրգ է ու հիմա ես կփորձեմ սա ձեր աչքի առաջ, ձեզ հետ միասին։ Հոտը բավականին անուշ է, իսկ կեղևը բավականին ամուր է, իրականում ես ավելի փափուկ էի պատկերացնում։ Տեսեք, մեջը այսպիսի բան է, չգիտեմ էլ ինչպես կոչել։ Այն փափուկ է, շատ պինդ չէ։ Ու թելիկներ կան վրան, տեսեք, հոպ։
Երևի սա պետք չէ ուտել, հա։ Այս թելիկները հանեմ։ Գիտեմ, որ մեջը մեծ կորիզներ կան։ Տեսեք, մաքրած վիճակում այսպիսի տեսք ունի, այն բավականին ճկուն է։ Ու դեպ այս մրգից ես տեսել եմ սուպերմարկետներից մեկում, այնպես որ կարող եք գտնել, գնել ու փորձել։ Հիմա կփորձեմ, կասեմ արդյոք արժի գնել, թե ոչ։ Կիսում ենք երկու մասի։ Դեպ կորիզները բավականին մեծ են, տեսեք, ու բավականին ամուր։ Եթե հանկարծ ատամի տակ ընկնի, հաստատ ատամը կջարդվի, որովհետև ատամից ամուր ոնց որ լինի։ Հիմա փորձեմ նկարագրել։ Մի քիչ թթվար, մի քիչ քաղցր, սովորական արմավին, այսինքն ֆինիկին նմանություն կա, սուջուխի էլ նմանություն կա, քաղցր, մի քիչ էլ դոշաբի համ ունի, մոտավոր պատկերացրիք, չէ, ինչ խառը հետաքրքիր համ ունի, այս կորիզը կպահեմ ու կցանեմ, տեսնես Հայաստանում կաճի, թե չէ, ինչ եք կարծում կաճի, գրեք մեկնաբանություններում, եթե մտածում եք կաճի, եթե մտածում եք չի աճի, այդ մասին էլ գրեք։ Ու հետաքրքիր, փորձել կարելի է մեկ անգամ, կոնկրետ իմ դեպքում, մեկ անգամ փորձել կարելի է։ Արտաքին տեսքը ինձ ավելի շատ ոգևորեց իրականում, քան համը, բայց վատը չէ, եթե անկեղծ լինեմ։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, ես ձեզ շատ էի կարոտել, ու սպասում եմ ձեր կոմենտներին, ձեր լայքերին, ու խնդրում եմ մեկնաբանություններում գրեք, թե կոնֆետներից որ մեկը կցանկանայիք փորձել, իսկ որ մեկը անգամ տուփը չէիք բացի, այնպես որ կկարդամ բոլորի մեկնաբանությունները, կլայքեմ, կպատասխանեմ դրանց, այնպես չեմ ուզում գնալ, ոգևորեք ինձ, որպեսզի ես հետ վերադառնամ YouTube, սկսեմ նկարել նորից, ինձ շատ դուր գալիս YouTube-ի համար վիդեոներ նկարել, երբ որ տեսնում եմ ձեր կողմից պատասխանը, այնպես որ լիքը լայքեր դրեք, մեկնաբանություններ գրեք, ես ձեզ շատ եմ սիրում, գնում եմ Instagram, սպասեմ ձեզ այնտեղ, կգաք, չմոռանաք, հաջողություն։